Ուրեմն այս տարի Տավուշի այն գործընթացը, որ իրականացվեց, զորքերը հետ քաշվեցին, ինչպես դուք եք նշում, սահմանի վերականգնում է արվել, որ եթե իհարկե մենք համաձայն չենք, այդ ամեն ինչի հիմքերը չկա, բայց դուք դա նորմալ եք համարում, ու հետ են գնում հետ 2004-ից սկսած մարդկանց սեփականություններ տալու վկայականներն եք խնդիր համարում. Ինչև է սա, որպես այսպես փոքր արձագանք դրան։ Հիմա կապված այս կանոնակարգի 5-րդ հոդվածի հետ, որով որ որոշվում է, որ հատվածական արվում սահմանազատումը։ Այսինքն, սրա հետ կապված կան շատ լուրջ հարցեր։ Նախ, ինչ սկզբունքով է որոշվել Տավուշի մասում, որ սկսվում է այս ամեն ինչը հենց Տավուշից։ Ինչի Տավուշից։ Մյուսը, ինչ սկզբունքով է որոշվելու, որն ալնելու հաջորդ հատվածը, և այս մասով լուրջ վտանգներ այստեղ ակնված։ Գիտեմ, մեր ինստումա հանրության մեծ մասը չունի այն վստահությունը Ադրբեջանի նկատմամբ, ոնց որ ունի այս կառավարությունը, որովհետև կոնկրետ ես ունեմ մտավախություն, ու համոզված եմ նաև շատ մեր հայրենակիցներ ունեն այդ մտավախությունը, որ Ադրբեջան իր ուզած հատվածում անելու է սահմանազատում, ստանալու է իր ուզածը, ինչպես որ եղավ Տավուշի դեպքում, և ընդհանուր գործընթացը հնարավոր է ավարտին չհասնի, բայց ինքն այդ ընթացքում ունենալու է այն, ինչը ունի կոնկրետ Տավուշում։ Հիմա ինչն էր խանգարում, կամ ինչու չի համաձայնեցվել կամ փորձարվել համաձայնեցվելու մի սկզբունք, որով որ ամբողջ երկայնքով քարտեզի վրա կլինեն պայմանավորվածությունները, հետո նոր ամեն ինչ համաձայնեցնելու դեպքում միայն հողի վրա կարվեն կոնկրետ աշխատանքներ, այսինքն ցյունակներ խփելը եւ մնացածը։ Արդյոք սա չեր զսպի այն վտանգները, որ Ադրբեջանը կեսից կարող է հետ քաշվել գործընթացից, և մենք մնանք, Հայաստանը մնա անհասկանալի վիճակում։ Ընդրում պատասխանեք, հետո կարծենք։ Շնորհակալություն, պարոն Քոչյան։ Դե տեսեք, դուք էլի գնահատական եք տալիս, որ հիմքեր չկային սահմանազատում անելու համար, ես կարծում եմ հիմքեր կային, և 76 թվականի գլխավոր շտաբի քարտեզը ոչ միայն որպես քարտեզային փաստաթուղթ, այլ որպես իրատակի հիմքեր լրիվ ամփոփ է, և սկսած սահմանադրությունից, ԽՍՀՄ ավարտված Հայաստանի սահմանադրության, Հայաստանի ԽՍՀՄ ժամանակահատվածի սահմանադրությամբ շղթան կառուցված է իրավական, և ընդ որում այդ լիազոր մարմինների կանացվել է մասնավորապես 76 թվականի քարտեզի, որը հերթապահությունն է անցել 79 թվականի։ Սա ուղղակի ասում եմ, որովհետև ամենայն հարգանքով ձեր գնահատականների նկատմամբ, բայց ես չեմ կիսում և չեմ ուզում, որ մնա օդում, որովհետև դուք ասում եք չկա հիմք, ես բանրադառնում եմ, որ իմ կարծիքով հիմքեր եղել են այդ գործընթացի համար, և լրիվ վավեր։ Ինչ վերաբերում է հատվածական սահմանազատմանը, գիտեք, ստեղ եթե ամբողջական փաստաթուղթը, կարծում եմ մի քիչ այլ բան է ասում, խոսքը չի վերաբերվում նրան, որ հատվածական սահմանազատում պետք է արվի, սահմանազատման աշխատանք պետք է արվի, բայց դուք կանոնակարգում տեսել եք, որ հստակ գրված է, որ վերջում պայմանագիր ստորագրելուց պայմանագրին կից պետք է լինի միասնական արձանագրություն, նկարագրություն, որը նկարագրում է ողջ սահմանը Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության։ Այսինքն, ես չեմ բացառում, որ կան ռիսկեր, որ գործընթացը խզվի կամ չի ավարտվի, բայց չկա ռիսկ, որ մի հատված կլինի իրավաբանորեն ձևակերպված որպես, ենթադրենք, սահման, որը վերջ, իսկ հետո պայմանագիր չի ստորագրվի ու պայմանագրում դա չի կլանվի։ Պայմանագրում վերջնական կլանվելու են, լինելու է կից, դրա անբաժանելի մաս հանդիսանալու է մեծ արձանագրություն, նկարագրությունը, որը բոլոր հատվածները նկարագրելու է։ Սա է մեխանիզմը։ Ըստ էության մենք ինչի ենք ասում, որ ինչի ենք պայմանավորվել, որ եթե մի հատված աշխատանքները ավարտվում են հանձնաժողովների, էլ չանրադառնանք, ինքը
քաոտիկ ընթացք չլինի, որովհետև դա շատ բարդ գործընթաց է, եթե մի հատվածից գնանք մյուս հատված, հետո կողմերից մեկը գա փոշման է, ասի չէ, եկեք վերադառնանք այն հատված, դա կլինի անվերջ պրոցես։ Եվ ըստ էության հատվածական ասելով, ես կարծում եմ, դա ավելի շատ պրոցեդուրալ աշխատանքի ամփոփման խնդիր է, քան սահմանի իրավական ձևակերպման հատվածներով։ Եթե կարողացա պատասխանեմ ձեր հարցին։ Համարձակ։ Տեսեք, խոսքը նրա մասին է, որ հատվածի դեպքում արված պրոցեսների արդյունքում աստորեն փոխվելու է, չէ՞, տեղում հողի վրա, ինչպես որ եղավ Տավուշում, ես այսքան օթից չեմ խոսում, ես հիմք եմ ընդունում այն, ինչ որ արվել է Տավուշում, այսքան կոնկրետ Ադրբեջանի զինվորն է, սահմանապահ զորքերն է, գալու են այդտեղ կանգնել մինչև ձեր ասած այն վերջնական համաձայնեցումը, այդպես է, չէ՞։ Եթե այդպես է, վտանգը այստեղ է վերջում, թե ինչ կստորագրվի, չի ստորագրվի, ասած են, որ փաստացի մենք դա զիջելու ենք։ Հիմա դուք անունը դրեք վերականգնում, մենք ասենք զիջում, որովհետև մենք նաև ռազմավարական դիրքը նկատի ունենք մեր գծի մասով։ Ու դուք չպատասխանեցիք իմ հարցին, թե սրա վտանգը մենք ո՞նց ենք զսպում։ Վերջ ակնկալիք, որտեղից իրենք պիտի դուրս գան, իրենք ուղղակի ամենայն հավանականությամբ դուրս չեն գալու։ Ու ինչ սկզբունքով է որոշվել, որ սկսում է Տավուշից, և ինչ սկզբունքով է որոշվելու, թե հաջորդը որն է լինելու։ Հաջորդ հատվածի վերաբերյալ նույնիսկ հնարքումներ դեռ չեն եղել, ու որևէ սկզբունք չի ամրագրվել, թե ոնց են որոշվում հատվածները։ Մի սահմանում կա, որը կարծես թե ես համարում եմ, որ ռեալ պայմանավորվածություն է, որ կոնսենսուսով պետք է որոշվի։ Կողմերից որևէ մեկը ինքը չի գալու ասի, որ եկեք շարունակենք այս հատվածում։ Ի տարբերություն Տավուշից, որովհետև Տավուշի հատվածը իրականության մեջ ամենաբարդն էր, և այն նախաձեռնությունը, որ սկսվի այդ գործընթաց Տավուշի մարզում, դե բնականաբար ի վերջո երկար քննարկումներից հետո ձեռք բերվեց կոնսենսուս, որ ամենաբարդ հատվածում սկսենք գործընթացը, որովհետև բնակավայրերի խտություն և մխրճվածություն սահմանային իմաստով ամենա կոնցենտրացիան ամենամեծ Տավուշի մարզում էր։ Ինչ վերաբերվում է ձեր ասած փաստացի համաձայնություն լինի, դիրքերի շարժտեղի կունենա, ես պիտի ներողություն խնդրեմ, հիմա ավելի կոնկրետ բան չէի ուզենա ասել, որովհետև դա հանրային խոսքում չեմ ուզում, որպեսզի պատմեմ, թե ինչ գնահատականներ ունենք և ինչ կարող է տեղի ունենալ, բայց եթե գործընթացը շարունակվի, մենք կարող ենք փակ քննարկման ռեժիմով գնահատականներ տալ, նման ռիսկ կա, թե չկա, որտեղ կարող է տեղի ունենա մի իրավիճակ, որ մենք փաստացի վերականգնենք խորհրդային միության փլուզման ժամանակ սահմանի գիծը, և դա բերի նրան, որ տեղաշարժի անհրաժեշտություն լինի զորքերի։ Ուղղակի այս ֆորմատով դա չեն կարող քննարկել, ինքը բարդ հարց է, բայց ես ձեզ կարող եմ միայն վստահեցնել, որ այդ ռիսկը բնականաբար մեր տեսադաշտում է, և ամենա համաձայն եմ ձեր հետ, որ անկախ իրավական արդյունքներից գործընթացի, իհարկե դա էլ ամենակարևոր ռիսկերից մեկն է, որը մենք այս պրոցեսում, եթե շարունակենք, պետք է նախ և առաջ գնահատենք, բայց ոչ այս ձևաչափով։ Աննա Գրիգորյան.